Աշխատանքային իրավունքները եւ դրանց ոտնահարումը։ Ընդհանուր պատկերը Հայաստանում, մասնավորապես Շիրակի մարզի աշխատաշուկայի մասին։ Կայացան աշխատանքային իրավունքներ եւ ներառական զբաղվածության շահերի պաշտպանության ինտերակտիվ հարթակ ծրագրի հետազոտության ներկայացումն ու կայքի շնորհանդեսը։ Եվրամիության կողմից ֆինանսավորվող աշխատանքային գործողություն համագործակցային ջանք հանուն հաշվետու եւ ներառական զբաղվածության նախագիծը իրականացվում է ՏՀՏ գործատուների միության Արմավիրի զարգացման կենտրոնի, Կիրակի զարգացման հիմնադրամի եւ Կոմպաս գիտահետազոտական, կրթական եւ խորհրդատվական հասարակական կազմակերպության կողմից։ Լինելով տարբեր բնագավառներում հետազոտություններ իրականացնող եւ փորձառություն ունեցող կառույց, մենք նաեւ որոշում կայացրեցինք այս թեմատիկայի շուրջ հետազոտություն իրականացնել ու ինտերակտիվ հարթակ ստեղծել։ Տարբեր պետական կազմակերպություններում փորձագետների հետ զրուցելով, դրանց թվում են Պետական տեսչությունը, Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, որի արդյունքում ձևավորվել են մի շարք հիմնախնդիրներ, առաջին անճապասների հետ աշխատանքային պայմանագրերի կնքումը, երկրորդը 12% աշխատանքային պարտականությունների ավելացում, որը պայմանագրով նախատեսված չի եղել ի սկզբանե։ Աշխատավարձի ուշացումների եւ ոչ լրիվ չափով վճարումները 15%։ Իհարկե սա վերաբերում է հիմնականում մասնավոր սեկտորին։ Ըստ իրականացված հետազոտության պարզ է դառնում, հետազոտությունները, այդ թվում ֆոկուս խմբերում, ցույց են տալիս, որ աշխատանքային իրավունքի ոտնահարում արկա է եւ մասնավոր եւ պետական աշխատավայրերում։ Ես կարելի է ասել, համատարած աշխատանքների իրավունքների ոտնահարում է գրանցվում մեր հանրապետությունում։ Իշքան աշխատուժը որակյալ է, ինքը կարողանում է իր աշխատանքային իրավունքները պաշտպանել։ Ինչպես նշում է ժողովրդագրագետ Արտաշես Բոյաջյանը, որքան աշխատավարձը ցածր է, այնքան մեծ է հավանականությունը, որ խախտվում է աշխատանքային իրավունքը։ Մասնագետների խոսքով ուսումնասիրությունը ցույց է տվել, որ կան դեպքեր, երբ խախտվում է նաև գործատուի իրավունքը, բայց դրանք եզակի բնույթ են կրում։ Իրավաբան Հայկ Հարությունյանի խոսքով էլ, բացի ուսումնասիրությունից ու ներկայացվող վերլուծությունից, իրենք ունեն նաև առաջարկներ, որոնք կօգնեն աշխատաշուկայում առավել իրավահավասար ու կայուն իրավիճակ ունենալ։ Պրակտիկայում ըստ էության անհրաժեշտ է աշխատանքային իրավաբերությունների վերստուգող հատուկ հանձնաժողով, որի գործունեությունը կլինի միայն աշխատանքային պայմանագրի իրավաչափության ստուգումը եւ միայն այդ դեպքում կկանխվի անչափասների կողմից անօրինական աշխատանքների իրականացում։ Երկրորդ, որպես լուծում նշել ենք, որ անհրաժեշտ է հստակեցնել կենսաթոշակային տարիքը լրանալու պես այդ նորմը, որ նախատեսված է, որ օրենսդրական բացը լրացվի եւ նշվի, թե որ դեպքում կենսաթոշակային տարիքը լրացավ, եթե անձին չազատեցին, իրավունք ունի գործատուն նորից այդ հիմքով հետագայում ազատել։ Այսինքն մենք առաջարկել ենք օրենսդրական փոփոխություն, որ կոնկրետ հստակ նորմով սահմանվի, ունի կամ չունի եւ որ դեպքում ունի։ Կայացավ նաեւ հարց ու պատասխան քննարկում աշխատանքային իրավունքների ու ներառական զբաղվածության ոլորտում առկա խնդիրների վերաբերյալ, ինչպես նաեւ ներկաները ծանոթացան կայքին, որտեղ այսուհետ բարձրաձայնվելու են խախտվող աշխատանքային իրավունքների մասին։ Ինչպես նաեւ մենք ունենք հադուկ գրանցվողների այսպես տեսակ, որոնք մասնագետներն են, եւ նաեւ մասնագետը կարող է թողնել իր խորհրդատվությունը, թե ինչ կարող է անել օգտատերը։ Օրինակ այս դեպքում գրած է դիմել դատարան դատական պաշտպանության։ Այս կայքը հարթակ է խախտվող իրավունքի մասին բարձրաձայնելու, բայց եւ նախաձեռնողները հույս են հայտնում, որ պետական ուշադրությունը այս ուղղությամբ կսևեռվի խնդիրներին լուծում տալու նպատակով։ Հրաչ Սահակյան, Խան Հովանեսյան, Նաիրա Մկրչյան, այսօր